վերջում աղոտքից առաջ ես ուզում եի շատ կարճ խոսք ասել։ Երիտասարդ ժամանակ ես տեսել եմ մի վկայություն, եւ այդ վկայությունը շատ լավն է, շատ օրինալ է։ Մի երիտասարդ հավատացյալ մի ծերունու հարցնում է, ասում է, «Դու Հիսուսին սիրում ես»։ Ծերունին ասում է, «Հա, սիրում եմ, բայց դա միտ է մեզ բանը»։ Երիտասարդ հավատացյալը զարմանում է, «Այ քեզ բան, միտը այս ծերունու համար Հիսուսին սիրելուց ավելի մեծ բան կա»։ Ասում է, «Քո համար ո՞րն է ամենամեծը»։ Ասում է, «Այն, որ ինձ Աստված սիրում է, դա իմ համար ամենամեծ բանն է, դա իմ ուրախությունն է»։ Այո, սիրելներ, Աստված սիրում է մեզ, երկինք, երկիր արարող Աստվածը մեզ սիրում է, եւ մեր համար ամեն բան է արել։ Այդ սիրո մասին գրված է Եսայի մարգարեության մեջ 43 գլխի 28 խոսքից. «Բայց ոչ թե ինձ կանչեցիր, ով Հակոբ, այլ ինձանից ձանձրացար, ով Իսրայել»։ Աստված սրդի ցավով այս խոսքերն ասում։ Սրդի ցավով ասում այս խոսքերը ժողովրդի, որի մեջ արել էր գործեր, հրաշներ, որոնց զորավոր ձեռքով ստրկությունից, գերությունից դուրս էր անել, Եգիպտոսից փրկել էր։ Ասում է, «Բայց ոչ թե ինձ կանչեցիր, ով Հակոբ, այլ դու ինձանից ձանձրացար, ով Իսրայել»։ Դու ինձ համար չես բերել քո ողջակեզների ոչխարները, և քո զոհերով չփարավորեցիր ինձ, և քեզ չծարայեցրի ընձայով, և քեզ չվաստակեցրի կնդրուկով։ Դու ինձ համար արծաթով խնկեղեք չես արել, և քո զոհերի ճարպով ինձ չես կշտացրել, այլ դու նեղացրել ես քո մեղքերով, ինձ վաստակեցրել ես քո անորոշություններով»։ Այո, Ադամից եկած, Ադամից ժառանգած մարդկային բնություն այդպիսին է, մարդկային այդպիսին է, սիրելիներ։ Այստեղ ասում է, «Դու ինձ նեղացրել ես քո մեղքերով, ինձ վաստակեցրել ես քո անորոշություններով»։ Սա վերաբերում է բոլոր մարդկանց, բոլորը մեղք են գործել և Աստծու փառքի զրկված են։ Բայց 25 խոսքում ինչ ասում։ «Ես եմ, որ ջնջում եմ քո անծանքները, իմ պատճառով քո մեղքերը չեմ հիշում»։ Այո, սիրելիներ, ընկած վիճակ, ըմբոստություն, ապստամբություն, մարդ ապրում է առանց Աստծու, Աստծուն մերժած, բայց Աստված սիրող է, Աստված ձեռք է մեկնում, և Աստված ասում է, «Ես եմ, որ ջնջում եմ քո անծանքները իմ պատճառով և քո մեղքերը չեմ հիշում»։ «Հիշեցրու ինձ, միասին դատվենք, դու պատմիր, այսին խոստով անվիր, որպեսզի արտահանաս»։ Հովհաննես հարատյալ ասում է, «Այս բանի մեջ է սերը, որ ոչ թե մենք ենք սիրել Աստծուն, այլ Աստված է մեզ սիրել և իր որդին ուղարկել է մեր մեղքերի կապության համար»։ Երեմիայի գրքում 31-րդ խոսքում Երեմիա մարգարեն ասում է, «Հերվից է Տերը ինձ երևացել, թե ինձ սիրել ես, ուստի ողորմությամբից քաշեցիր»։ Այո, սիրելիներ, Աստված սիրել է մեզ, սիրել է մեզ, երբ որ մենք իրան չէինք ճանաչում, երբ որ մենք իրանից օտար էինք, երբ որ մեր ճանապարհներով էինք գնում, և Աստված իր լույսը մեր վրա է ցակեցրել։ Դրա համար ասում է, «Ես եմ, որ ջնջում եմ քո անծանքները իմ պատճառով և քո մեղքերը չեմ հիշում»։ Ինչի համար, սիրելիներ, Աստված հայր է, սիրող հայր է, և Աստված մեր համար ամեն բան արել։ Միայն մարդու կողմից մի բան է պետք, որ մարդը իր պատասխանը տա։ Ես հիշում եմ, սիրելիներ, եղբայրը, որ արթնության մասին ասեց, դե Հայաստանի եկեղեցին արթնության 3 շրջան է անցել, ես համարոտ կարճ ասեմ։ Առաջի շրջանը 60-ական թվերին, երբ որ Սերգեյ եղբայրը Սուրբ Հոգու առաջնորդությամբ Հայաստան է գալիս և ժողովները մասնակցում ավետարանական, մկրտական եկեղեցում, և երբ որ մի տեղ հավաքված են նում քույրիկներով,
Ավոտքի ժամանակ Սուրբ Հոգին իջնում է եւ բոլորը Սուրբ Հոգով են մկրտվում եւ այդ այնից հետո սկսվում է մեր եկեղեցու սկզբնավորումը։ Արթմության երկրորդ ալիքը եղել է 68-ից հետո երիտասարդության մեջ։ Ես այդ ժամանակ սովորում էի համալսարանի կիցվիզմատ դպրոցում, առաջինը արթմությունը սկսվեց մեր մոտից եւ հետո ուսանողության շրջանում տարածվեց։ Շատ երիտասարդներ ապաշխարեցին, ես տեսել եմ իմ աչքով, եւ արթմության երրորդ ալիքը երկրաշարժից հետո մեծ արթություն եղավ։ Ես հիշում եմ Աբովյանում մեր քաղաքում միանգամից պետք է մկրտվեին 103 հոգին։ Եվ ես, որ մկրտությունը ավարտվում էր, Արիս ճյուղից Վերգուշ քույրիկը մոտեցավ, ասեց, իր այդ երկու քույրիկ, ասեց, Սամվել եղբայր, ես երկու քույրիկները ուզում են մկրտվել ջրով, ասի, Վերգուշ քույրիկ, ոնց, ես իրանց առաջ անգամ եմ տեսնում, ոնց կլինի, իրանց այդ աշխատանք պետք է տանել, իրանք ամեն բան պետք իմանա, ասեց, չէ եղբայր, իրանք ախրճալագից են եկել, հատուկ եկել են մկրտվելու, իրանք ավետարանը կարտում են, ապաշխարել են, ստերները Աստծուն են տվել։ Այն ժամանակ էլ այս տար գալը շատ դժվար էր, շատ դժվար էր։ Ես առանցին խոսեցի ես երկու քույրիկների հետ եւ իմ ներսում եղավ վկայություն, ես համոզվեցի, որ իսկապես իրանք ընտրել են Տիրոջը, իրանց սրտերը Տիրոջն է դարձել, հասկանում եք, ինչպես որ Փիլիպոսը մկրտեց ներքինուն, այդ նույն ձևով այդ երկու քույրիկները իրենք մկրտվեցին, իրանք մկրտվեցին, ու մինչև հիմա ախրճարակի եկեղեցում են։ Ես իմ աչքով այդ հրաշները տեսել եմ, սիրելներ, եւ Աստված Աստծո կամքն է, որ նորից մեր ազգի մեջ, մեր ժողովրդի մեջ արթնություն լինի, եւ այդ արթնությունը ընկրկի բոլոր խավերը, եւ ստորին խավը, եւ վերին խավը։ Բայց իհարկե, սիրելներ, մի բան կա, Աստված սիրում է մեզ, մեր արձագանքը, մեր պատասխանը շատ կարևոր է։ Ես հիշում եմ քույրիկներից մեկի դարձը, ապաշխարությունը, ինքը լսել էր Աստծո խոսքը եւ երազ է տեսնում, երազում տեսնում է, որ իրանց մուտքի զանգը խփում են, դրան զանգը խփում են, եւ գլազոկից նայում է, մարդ չի երևում, բայց տեսնում է, որ ամբողջ մուտքը սպրված է լույսով, հասկանում է, որ Տերն է, եւ իր սրտում ձայն է հնչում, ահա ես դուրը թագում եմ, մնացածը դուրը բացելը քո գործն է։ Դրա համար չէ, հայնության գրքի երրորդ գլխում էլ գրված է, Հիսուսն ասում է, «Այս կանգնած եմ դուրը եւ թագում եմ, եթե մեկը լսի իմ ձայնը եւ դուրը բացի, նրա մոտ կմնեմ եւ նրա հետ ընթրիք կանեմ»։ Աստված սիրում է մեզ, Աստված սիրում է մարդուն, Աստված ոչ մեկի կորուստը չի ուզում, Աստված ամեն բան անում է, որպեսզի մարդը մեղավոր իրան դառնա։